Բարև ձեզ սիրելի հետևորդներ։ Այս օրերին ամենաաղմկահարույց թեման, որը քննարկվում է հայկական քաղաքական ու մեդիա տիրույթում, հայազգի գործարար բարերար Սամվել Կարապետյանի շուրջ տեղի ունեցող իրադարձություններն են, քաղաքականապես մոտիվացված ուրեմն կալանավորումը, ինչպես նաև գործադիր իշխանության ղեկավարի կողմից հնչեցված սեփականազրկման գործընթացի այնպիսի տեսակ, ինչպիսին ազգայնացումն է։ Ըստ էության ազգայնացումը Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով սեփականության իրավունքի դադարեցման հիմքերից մեկն է, որը կարելի է ասել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ քաղաքացիական օրենսգիրքը ընդունվել է 1998 թվականին, մնացուկ է դեռևս խորհրդային ժամանակահատվածից, երբ որ խորհրդային ուրեմն քաղաքացիական օրենսգիրքը ուներ նմանատիպ ինստիտուտ։ Այս հոդվածը, այս ինստիտուտը նախատեսում է քաղաքացիական օրենսգրքով, որ կարելի է օրենքով դադարեցնել սեփականության իրավունքը, ըստ էության խլել մասնավոր սեփականատիրոջից գույքը օրենքի հիման վրա եւ ամբողջությամբ հատուցելով գույքի արժեքը եւ վնասները։ Սա չափազանց կարևոր նշանակություն ունի, բայց ել ավելի կարևոր նշանակություն ունի, թե պատմականորեն այս ինստիտուտը ինչպես որտեղերում է գործածվել եւ միջազգային իրավունքը այս տեսանկյունից ինչ է ասել մինչ օրս։ Ամենապարզ անգամ պատմությունը, եթե ձեզ կհետաքրքրի, կարող եք տեսնել, որ ազգայնացման ինստիտուտը առավել հաճախ օգտագործվել է բնականաբար խորհրդային ժամանակահատվածում բոլշևիկների կողմից, որպես հեղափոխական, այսպես ասենք, ինստիտուտ, օգտագործվել է Ֆրանսիայում հետ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ընկած ժամանակահատվածում, օգտագործվել է Վենեսուելայում, ուրեմն Ուգո Չավեսի ժամանակահատվածում, օգտագործվել է Եգիպտոսում, շատ, այսպես ասենք, էքստրաորդինար բացառիկ հանգամանքներում բացառիկ դեպքեր են, որոնք այս ինստիտուտը կարելի է համարել, որ կիրառվել է, բայց բազմաթիվ են նաև դեպքերը, երբ որ փորձ է արվել նմանատիպ գործողության գնալ եւ միջազգային ատյանները, լինի մարդու իրավունքների եվրոպական դատարանը, թե օրինակ ուրեմն ներդրումների պաշտպանության ըստ ներդրումների հետ կապված վեճերի լուծմամբ զբաղվող արբիտրաժը քննարկել է այդպիսի վեճեր եւ հօգուտ սեփականատիրոջ որոշումներ կայացրել։ Միջազգային իրավունքը ըստ էության ելնում է մի քանի սկզբունքներից, որոնց հիման վրա պիտի կատարվի ազգայնացումը։ Առաջինը հանրային նպատակ պիտի հետապնդի, երկրորդը արդար պետք է կատարվի այդ ամբողջ, այսինքն փոխհատուցում, վնասների հատուցում, շուկայական արժեքով գնի հատուցում, եւ որ շատ ավելի կարեւոր է, հիմնարար սկզբունքներից է ոչ խտրական մոտեցումը։ Ահա այստեղ է, որ Հայաստանը ձախողելու է, քանզի այն բոլոր գործընթացները, որոնք նախորդել են այդ հայտարարությանը ազգայնացման բարձրաձայնմանը, ակնհայտ ցույց են տալիս խտրական եւ ոչ արդար վերաբերմունքի առկայություն, ինչը գրեթե երաշխավորված մասնավոր սեփականատիրոջ համար բերելու է միջազգային ատյաններում հաղթանակի, բայց այստեղ շատ կարեւոր մի նրբություն կա, հանրային նպատակի ինքնին առկայությունը կա, հանրային նպատակ թե չկա, որովհետեւ բնականաբար վստահ եմ, որ բարձրաձայնվելու է, հռչակվելու է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար է արվում, իսկ իրականում ինչ է տեղի ունենալու, քանի որ Սամվել Կարապետյանի ընտանիքը մասնավոր միջոցներից մոտավորապես 700 միլիոն եւ ավել գումար ներդրել է ամենավնասաբեր այս հիմնարկի ուրեմն գործունեությունը բարելավելու համար, դեռ առաջիկա տարիների ընթացքում ես տեսանյութ ունեի դեպ բացարձակ անկախ օրեր առաջ նկարած, որ 2 տարվա ընթացքում շուրջ 300 միլիոն դոլարի ներդրում եւս պետք է կատարվեր բազմաթիվ սովետական ուրեմն մնացուկներ կարգի բերելու համար, այսինքն այդ ամբողջ գումարները, ըստ էության ներդրումները, որոնք կատարվելու են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գրպանից հատուցվելու են մասնավոր սեփականատիրոջը, հատուցվելու են նաեւ վնասները, ընդ որում իրական վնաս բաց թողնված օգուտ բոլորը քաղաքացիական իրավական իմաստով կրկին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գրպանից հնարավոր չի լինելու սա փոխանցել որևէ այլ մասնավորի, որովհետև հանրային նպատակը ու պետականացումը ենթադրում են պետության կողմից կառավարում, պետության կողմից կառավարումն անխուսափելիորեն հանգեցնելու է շատ ավելի վատ վիճակի, քան մենք այսօր ունենք, հոսանքազրկումների ու մնացածի հետ կապված, եւ ի վերջո, որպես այսպես ասենք վերջնական արդյունք ստացվելու է այնպես, որ հետ է վերադարձվելու սեփականատիրոջը այդ գույքը, որովհետև բոլոր սկզբունքները միջազգային խախտված են լինելու։ Սա էր, ինչ ուզում եի ես այս հարցի կապակցությամբ ձեզ ասել, եթե ունեք հարցեր, ես պատրաստ եմ այդ հարցերին պատասխանել։